Պարոն Հովհաննիսյան, Հայաստանն ու Ադրբեջանը հայտարարեցին համաձայնագրի համաձայնեցման մասին, բայց այս պահին Բաքուն շարունակում է նախապայմանների, այսպես լեզվով խոսել։ Ինչ Հայաստանն այս պահին ինչպես է պատկերացնում պրոցեսի շարունակականությունը։ Փակուղի չի արդյոք Բաքվի այս պահանջները եւ Հայաստանի այս արձագանքը, փակուղային չի իրավիճակը, եւ եթե ոչ, ապա ինչպես է շարունակվելու պրոցեսը։ Գիտեք, ցավոք անցյալից էլ պետք է ասեմ, միշտ որ ունեցել ենք մի քայլ առաջ, միշտ այն կողմից եղել է բարդություններ, պրովոկացիաներ, երբեմն դիտվում էր երկու քայլ հետ եւ այլն։ Այսինքն նոր գործելաոճ չէ սա։ Մյուս կողմից նայենք արձագանքներին։ Այժմ արդեն 58 երկիր ողջունեցին այդ գործընթացը, շատերը նշեցին Հայաստանի կարևոր դերը այս հարցում եւ 10 միջազգային կազմակերպություններ։ Մենք նաև հայտարարեցինք, որ պատրաստ ենք այժմ քննարկել ստորագրման շուրջ կապված բոլոր գործընթացները։ Այդ հայտարարությանը դեռևս չկար արձագանք, սակայն հայտարարությունները նոր են արվել, գիտեք, որ անմիջապես բարդ էր պատկերացնել ակտիվ գործողություններ։ Շարունակում ենք խաղաղության օրակարգը, շարունակում ենք աշխատել մեր գործընկերների հետ միջազգային ասպարեզում այդ ուղղությամբ։ Բայց պարոն Հովհաննիսյան, այս վերջին շրջանում տպավորություն է ամեն դեպքում, որ Ադրբեջանը ավելի այսպես ագրեսիվ կեցվածքով է հանդես գալիս, եթե հաշվի առնենք հրադադարի խախտման մասին, այսպես հայտարարությունները, եւ ասում են, որ սա ինչով է պայմանավորված, այսինքն իրենք փոխում են իրենց այն ուղղությունը խաղաղության գնալու, թե ինչով կպայմանավորեք։ Որպես ճնշման գործիք են օգտագործում։ Գիտեք, նույնպես նոր գործելաոճ չէ։ Գիտեք, միշտ թե անցած տարի, նախանցած տարի եւ այլն բազմաթիվ էին նման հայտարարություններ, որ Հայաստանը խախտում է զինադադարը, ինչ որ գործողություններ է կատարում։ Հիմա իհարկե ունենք շատ կարևոր գործիք, դա դիտորդներն են, որոնք արձագանքեցին, տեսակ, թե այս դեպքում, թե նախկինում, եւ միջազգային հանրությունը լավ գիտակցում է, որ նման կեղծ հայտարարությունները չեն նպաստում որևէ դրական գործընթացի։ Դիտորդները ինչ կլինեն, եթե սահմանից հետ քաշվեն, ունի արդեն Հայաստանը սցենար։ Գիտեք, դեռ այս սցենարը ինձ թվում է քննարկելու կարիք չկա, պայմանագիրը նոր նշեցիք, որ այդքան էլ արագ չի շարժվում։ Այսինքն պայմանագիր ստորագրելուց, ռատիֆիկացնելուց այս մանդատը 2 տարով է։ Իհարկե, հետագայում խաղաղությանը, եթե ունենանք այդ առաջընթացը, ստորագրենք, ռատիֆիկացնենք եւ իսկապես կայուն խաղաղության նշաններ լինեն, իհարկե մենք կարող ենք քննարկել նոր մանդատ Եվրամիության դիտորդների համար, պարտադիր չէ միայն սահմանափակվել սահմանագծով։ Այնտեղ մանդատում կա նաև այդ վստահության միջոցառումների ստեղծումը։ Այնտեղ Երևանի եւ Բաքվի միջև եւ Երևանի եւ Բաքվի եւ նաև տարբեր շրջաններում կայունության նպաստմանը։ Կարծում եմ անգամ ապագայում ամենադրական սցենարի դեպքում կկարողանան գտնել ճիշտ մոդել, որպեսզի եվրոպացի դիտորդների հետ շարունակենք։ Պարոն Հովհաննիսյան, բայց վստահ է Երևանը, որ Բաքուն չի պահանջելու նրանց առհասարակ հանել Հայաստանից, որովհետև այստեղ քննարկումներ կան այս համաձայնության այս կետի վերաբերյալ, որ հստակ չէ ամեն դեպքում այդ սահմանային հատվածում չտեղակայելու մասին դրույթը, եւ այս մասով ինչպես է Երևանը պատկերացնում, կա նման վստահություն, որ չի լինելու այդպիսի պահանջ Բաքվից։ Գիտեք, այժմ ոչ մի բանի մեջ երևի ասպես լիարժեք վստահություն չեն կարող ունենալ, բայց եթե մենք խոսում ենք երրորդ կողմի ուժերի մասին, արդյոք եվրոպական դիտորդները հանդիսանում են ուժ։ Սա դիտորդական առաքելություն է։ Այսինքն տրամադրությունը հուշում է, որ չպետք է լինեն նման պահանջներ, բայց իհարկե վստահ լինելու մասին շատ բարդ է ասել։ Բայց եթե երրորդ եթե ԵՄ դիտորդները ուժ չեն, երրորդ երկրի ուժ, այո, դա սովորաբար խոսքը գնում է ռազմական ներկայության մասին։ Հիմա ինչքանով համարվում է, սա էլ քննարկման։ Բայց դեպքում ինչու ենք մենք համաձայնել այդպիսի ձևակերպման ֆոնին քննարկել դիտորդների հարցը, եթե ուժն ու ԵՄ դիտորդները իրար հետ համատեղ։ Իսկ այժմ մենք դա չենք քննարկում։ Դա քննարկումը գնում է այսպես որպես ավելի շատ հասարակական մակարդակում, բայց Չէ, մեր արտգործնախարարը ուղիղ ասում է, որ դիտորդները դուրս կգան, եթե հա, այո, բայց ուժ է ձևակերպումը եւ դրա տակ մենք ներառում ենք դիտորդներին։ Սա արդեն խնդիր չի, պարոն Սա խնդիր չէ, եւ իսկապես ինչպես արտգործնախարարը ասեց, խաղաղության հաստատման դեպքում բնական է ոչ ուժի, ոչ դիտորդական առաքելության Հովհաննիսյան ներկայացում կարող է կարիք չլինի։ Սա չի հակասում այդ։ Պարոն Հովհաննիսյան, ուրեմն հանրային եթերում վարչապետը խոսում էր միակողմանի ստորագրության հնարավորության մասին։ Կա այդպիսի իրավական ձևաչափ, հնարավոր է այդպիսի իրավական լուծում, որ միակողմանի Հայաստանը։ Չէ, բայց վարչապետը շատ պարզ հայտարարեց վերջի հարցազրույցում, որ նա ասում էր իր պատրաստակամության մասին։ Իհարկե միակողմանի ստորագրման մասին խոսք չէր գնում եւ նա կարծես լիարժեք։ Պարոն մի րոպե, Շողիկ, պարոն Հովհաննիսյանը, երբ որ այդ պահանջը կամ կետը, հա, նախագծի մեջ ներառված երկու կողմերին է առնչվում, երրորդ ուժերին հետ քաշելու, հայկական կողմը մատնանշել է Ադրբեջանը ում է հետ քաշելու սահմանից որպես երրորդ ուժի ներկայացուցիչ։ Խոսքը չի գնում միայն հետ քաշման, խոսքը գնում է նաև ապագայում հնարավոր ուժերի մասին։ Այդ առումով իհարկե տարբեր սցենարներ հնարավոր է։ Խոսքը գնում է երկուստեք բացառել երրորդ կողմի ուժերի ներկայությունը սահմանի վրա։ Միայն դա է կետը։ Պարոն Հովհաննիսյան, իսկ դա կլուծի այն խնդիրը, որ օրինակ մենք գիտենք 44-օրյա պատերազմին ադրբեջանական կողմից ինչ ուժեր են ներգրաված եղել ռազմական գործողություններին։ ԵՄ դիտորդները լրիվ օրինական ընթացակարգերով Հայաստանում գտնվող առաքելություն է, մինչդեռ կա նաև հակառակ պատկերը, երբ ունեցել են 44-օրյայի ժամանակ։ Հայաստանը այս համաձայնեցված դրույթով, եթե պայմանագիրը ստորագրվի, ո՞նց է վերահսկելու կամ ո՞նց է պատկերացնելու այդ տեսակի ներգրավվածության խնդրի լուծումը, օրինակ։ Պայմանագրում նախատեսված են երկու մեխանիզմներ վիճարկելի հարցերի քննարկելու համար։ Իհարկե պայմանագրում նախատեսված է դիվանագիտական հարաբերությունների հաստատում, ինչը նշանակում է նաև համապատասխան ներկայացուցիչ, այսինքն դրան հարաբերություններ կլինեն անդրադառնալու, շատ ճիշտ է, դա կարող է նաև նպաստել խուսափելու նման իրավիճակից։ Դուք ասում եք խաղաղության պայմանագիր, Փաշինյանն ասում է խաղաղության համաձայնագիր։ Ի վերջո այդ փաստաթուղթը պայմանագիր է, թե համաձայնագիր։ Եվ ո՞րն է տարբերությունը, դուք որպես Դա մի քիչ իրավական հարց է, դա չեմ կարող ասել, ինձ համար հոմանիշներ են որպես օգտագործում, իհարկե համաձայնագիր թերևս իրավական տարբեր են իրավական առումով, պայմանագիրը իրավական ուժ ունի։ Քոչարյանն ասում է պայմանագիրը պարտադիր կիրառման ուժ ունի, իսկ համաձայնագրի դրույթները ոչ։ Հիմա որն է ճիշտ, մենք որ օրինակ օգտագործենք։ Կարծում եմ համաձայնագիրներ, պայմանագիրը ավելի լայն գործածվելիք, համաձայնագիրը ավելի իրավական տերմին է։ Համաձայնագիր է կիրառում, դուք օրինակ պայմանագիր։ Ես նաև համաձայնագիրն եմ կիրառել, ուղղակի այսօր պայմանագիր օգտագործեցի։ Փաշինյանը չի հերքել, որ հնարավոր է, այսինքն ասել է, որ հնարավոր է, որ պայմանագիրը կնքվի եւ հետո կրկին Ադրբեջանը հարձակվի, այսինքն սա անվտանգային ամբողջական երաշխիք չէ։ Այս դեպքում, եթե մենք երրորդ ուժերին հանում ենք, սահմանապահներ ենք կանգնում, ինչպես Ադրբեջանը պահանջում ապամոնտաժում է որոշակի ենթակառուցվածքներ սահմանին, այս դեպքում անպաշտպան չի հայտնվում Հայաստանը, եթե հարձակում լինի Ադրբեջանը։ Գիտեք, կրկին իհարկե լիարժեք երաշխավորություն ստանալ հնարավոր չէ, բայց մենք պետք է անենք այն հնարավորը, որպեսզի նվազեցնենք այդ ռիսկերը։ Իհարկե, համաձայնագրի կնքումը եւս քայլ է, որպեսզի ապահովել նման։ Բայց Հայաստանը անպաշտպան վիճակում չի հայտնվում այս դեպքում։ Եթե հարձակում լինի։ Իսկ չէ, իհարկե։ Իրենց ուզածն է դա, չէ՞։ Դե համաձայնագրի դեպքում այդ ռիսկը նվազում է առավել, քանի որ ունենք նաև միջազգային հանրության ուշադրությունը։ Կրկին նշեմ, այս արձագանքը, որ ավարտել ենք բանակցությունները տեքստի շուրջ, տեսեք ինչ առաջացրեց հայտարարություններ ամենատարբեր երկրներից։ Այսինքն այստեղ պետք է նայենք ինչքանով մենք կարող ենք նվազեցնել նման ռիսկերը, այն ինչ որ կառավարությունը։ Իսկ միջազգային այսպես երաշխիքներ տրվելու են արդյոք, որովհետև հայտարարություններին մենք արդեն ծանոթ ենք վերջին 5 տարում, որոնք գրեթե արդյունք չեն տալիս։ Դե դուք գիտեք, որ հիմնական կարևորագույն երաշխավորողը դա ՄԱԿ-ի Անվտանգության խորհուրդն է, եւ տեսանք, որ այս հայտարարությանը, որ տեքստի շուրջ բանակցությունները ավարտվել են, ողջունեցին Անվտանգության խորհրդի բոլոր 5 մշտական անդամները՝ ԱՄՆ-ն, Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան, Չինաստանը եւ Ռուսաստանը։ Ողջունեցին, իսկ որպես միջնորդ իրենք կարող են ներգրաված լինել կամ ցանկություն կա իրենց կողմից։ Այս պահին չեմ կարող պատասխանել այդ հարցին, բայց միջազգային ինստիտուտները այնտեղ են, թե ԵԱՀԿ-ն, թե ՄԱԿ-ը, ինչպես նշեցի, թե այլ ձևաչափերը։ Իսկ Ռուսաստանից նաև առաջարկման դեպքում ինչ դուք ասացիք, որ մեխանիզմ կա, որով կլուծվի պայմանագրի կետերի խախտման հարցը, ինչ ձև է համաձայնեցված այդ կետը, ինչ է ենթադրում։ Ես չեմ կարող մանրամասները բերեմ, եւ դա ընդունված կետ է տարբեր համաձայնագրերում, եւ որ երկու կողմերը քննարկում են այդ խնդիրները, եւ խնդիրների չլուծման դեպքում կան այլ միջազգային ինչ միջոցներ, պարոն։ Դա նոր նշեցի, միջազգային կազմակերպություններն են, դատական ատյաններն են եւ այլն։ Այսինքն դրա գործիքակազմը միշտ էլ մնում է յուրաքանչյուր կողմի օգտագործման հնարավորության տակ։ Պարոն Հովհաննիսյան, առաջարկ եղավ, որ իրենք կարող են ներգրավվածություն ունենալ, ԱԳՆ-ից կարող է ներկայացուցիչ գալ, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահը կարող է գալ, խաղաղության պայմանագրում այսպես ներգրավվածություն ունենալու որպես միջնորդ։ Քննարկել եք այս տարբերակը։ Դե միշտ էլ այդ հնարավորությունը կար, Ռուսիան ներգրավված էր, նաև նախկինում, վերջերս ունեցել ենք խորհրդակցություններ ռուսական կողմի հետ, մենք բոլոր գործընկերների հետ, որոնք կարող են նպաստել այս գործընթացին, իհարկե արձագանքում ենք եւ քննարկում ենք։ 4 տարի անց պարզապես նոր տեղի ունեցավ այդ լայնամասշտաբ խորհրդակցությունները Ռուսաստանի հետ։ Չէ, ավելի քիչ, 4 չէր, մոտ մի ավելի մոտ մի տարի, տարի ու կես ինչ չենք Հիմա այս առաջարկին ինչ եք պատասխանում, Եվ կներես, եւ ինչով է պայմանավորված, որ խորացված այդ խորհրդակցությունները տեղի են ունենում Հայաստանի եւ Ադրբեջանի, Ռուսաստանի միջեւ։ Արտգործնախարարների հանդիպումից հետո պայմանավորություն ձեռք բերվեց շարունակել խորհրդակցությունները եւ դա տեղի ունեցավ։ Իսկ այս հարցին դեռևս պատասխան չունեմ, ուղղակի կարող եմ ասել, որ մենք բոլոր գործընկերների հետ Կներեք, բայց փոփոխություն կա, պարոն, ներողություն, փոփոխություն կա, պարոն Հովհաննիսյան։ Եթե առաջ օրինակ Երևանը հակված չէր, հա, այդպես խորացված համագործակցել այն կառույցների հետ, որտեղ Ռուսաստանն է, Նիկոլ Փաշինյանը չէր գնում մայիսին միջոցառումներին, հիմա այս տարի կարծեք բան է փոխվել եւ խորհրդակցություններ եք անցկացնում եւ ըստ Կրեմլի վարչապետը մասնակցելու է մայիսինյան այդ միջոցառմանը։ Չէ, այստեղ խոսքը Ռուսաստանի մասին չէ, այլ երկրի մասին էր գնում։ Մասնակցությունը պայմանավորված էր լրիվ այլ դեպքի հետ կապված։ Չէ, չէ, ես բանը ԵԱՏՄ-ն նկատի չունեմ։ Օրինակ հենց անցած տարի մայիսի 9-ի միջոցառմանը չմասնակցեց Նիկոլ Փաշինյանը։ Որ միջոցառմանը, չէ, բայց Հայրենական Հա, դե մայիսի 9-ին չի տեղի։ Դե գիտեք, դա նայած իրավիճակի տարբեր Քաղաքական իրավիճակով պայմանավորված։ Չէ, սա պայմանավորված է թե մասնակցության հետ կապված ձևաչափերով, թե զբաղվածությամբ, համտես Եվրասիական տեսության միության միջոցառումներին մենք մասնակցել ենք, շարունակել ենք մասնակցել։ Պնդել, որ չեք գնալու Մինսկ, հա, ճիշտ եմ հասկանում։ Դե վարչապետը արեց իր հայտարարությունը, դուք լսել եք, ավելացնելու բան չունեմ դա։ Կներեք, այլևս Երկրորդ ընթերցմամբ ընդունվեց այս հարցը Եվրամիության այս Դեռ պետք է ընդունվի։ Պետք է ընդունվի, այսինքն դե մտածում եք դեռ խորհրդարանում կարող է նիստում կարող է չընդունվել։ Կարծում եմ կընդունվի։ Իմ կարծիքը։ Եթե խորհրդարանում Օրենքը կմտնի ուժի մեջ։ Եվ ինչ քայլեր Եվ ինչպես դա նշած է օրենքում, գործընթացը կարելի է համարել։ Պարոն Հովհաննիսյան, բայց հնարավոր է պայմանագրի ստորագրման համար Հայաստանը մինչև խաղաղության պայմանագրի ստորագրման համար Հայաստանը մինչև դրա ստորագրումը սկսի Մինսկի խմբի լուծարման գործընթաց։ Այդ հարցին թե արտգործնախարարը, թե վարչապետը անդրադարձել են, ավելացնելու բան չունեմ։ Իհարկե մենք պատրաստ ենք քննարկելու յուրաքանչյուր առաջարկ, բայց իհարկե դա նաև կախված է խաղաղության այս գործընթացից։ Կներեք, այլևս չեմ։ Աշոտ, մի երկու հատ կա։